Սրբազան հայր, ձեր խոսքում անդրադարձա, որ միացյալ նահանգները պարտավորություն ունի, չէ, միացյալ նահանգները պարտավոր են ճիշտ քննադատական տարբունիսի 12-ին գոնային գործողություններին, ինչ իրականացրեց ոստիկանությունը, դուք որևէ կաշկակվածություն ունեք այդուհանդերձ հավաքներ, ակցիաներ իրականացնելու նաև ըստ դեսպանատան դիմաց, ինչպես նաև միջազգային կառույցների դիմաց, այս կերպ նաև ճնշելով և պահանջելով, որպեսզի իրենք արդար և ճիշտ քննադատական ընտան այդ գործողությունների, որովհետև իրենց հայտարարությունները և իրենց պաշտոնյաների այցելը Հայաստան բացառապես վկայում են, որ իրենք լիարժեք աջակցություն են ցույց տալիս Նիկոլ Փաշինյանի իշխանությանը, նրա ոստիկանությանը, և թույլ տվեք նաև երկրորդ հարցը ուղղել, խոսեցիք այս իշխանության վարած քաղաքականության մասին, դա անգամ քաղաքականություն չորակելով և ասելով, եթե քաղաքականությունը անբարոյականություն է, ապա այս մարդիկ հենց դրակրողն է և այդպեսի քաղաքականություն են վարում, Նիկոլ Փաշինյանը պնդում է, որ ինքը գնալու է և փորձել է ամեն ինչ անել, որպեսի խաղաղության պայմանագիրը կնքվի, մեկ ամսից մաքսիմում գործընկերս հուշում է, ինչպես եք դա պատկերացնում, ինչու չկա ձեր խոսքում նաև ուղենիշ այն մասին, որ ինչպես կնքել այդ պայմանագիրը, երբ այսօր մեր ռազմագերիները շարունակում են խոշտ տանգվել Ադրբեջանում, ինչպես նաև օկուպացված է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, ինչի մասին վկայում է հենց ինքը Փաշինյանը, ես բնում երևի Արցախի մասին էլ նորանք։ Մարիամ ջան, հարցը դա էր վերջին։ Վերջից գամ, թե առաջինը, լավ առաջինը ասեմ, ես անձնապես համոզմունքով եմ ասում, դեմ եմ, որ մենք գնանք ինչ, որ երկրների, կառավարությունների, մեր երկրում տեղակայված դեսպանատների առջև, թախանձագին պիկետներ անենք և այլն անենք և իրենց խնդրենք, որպեսի դատապարտեն կամ պահանջենք։ Բայց այդ ու անդրծ, եթե շարժման մասնակիցները որոշեն, որ դա այդպես պետք կլինի, այդպես կլինի, ուրիշ միջոցներ էլ կան դրան ասնելու։ Ես անձնապես կողմ չեմ նման քայլերի, որովհետև մենք պետություն ունենք, երկիր ունենք, մեր հարցերը մենք պետք է ներսում լուծենք։ Ինչ մնում է իրենց վերաբերմունքին, իմ ասած արդարության մասինը։ Պարզ երեսները պարզելու է, ինչպիսի երես ունեն իրենք։ Եվ մենք այդ մասին անընդհատ խոսելու ենք, ով ուզում է լինի, արևմուտ լինի, արևելք լինի, հյուսիս թե հարավ։ Երկակի ստանդարտները աշխարհում շատ հայտնի են, մեր կյանքում էլ նույնը, մեր կյանքում երևի առավել ևս նույնը։ Եվ մենք ոչ մեկից ոչ թախանձելու, ոչ խնդրելու, ոչ էլ պահանջելու բան ունենք, մենք իրենց պարտադրելու բան ունենք։ Այո, դրա միջոցները, եթե պիկետնը, պիկետնը, եթե բողոքի ընդվզումնը, ընդվզումնը, ես անձնապես այլ մեթոդների եմ հավատում։ Երկրորդը որն էր, ինչու չենք անում, ինչու օրակարգում ասեցիք չկա։ Ուրեմն խաղաղության օրակարգի մասին, այսպես կոչված, այդ խաբեության մասին, մենք անընդհատ խոսել ենք։ Խաղաղությունը որպես այդպիսին, որպես օրակար գոյություն չունի, ոչ էլ քաղաքական, գոյություն ունի պարտադրանք ու հարկադրանք, մի օր Ադրբեջանը մի բան ասում, մյուս օրը այլ բան ասում, մյուս օրը այլ պայմանը դնում, սահմանադրության փոփոխության պայման մինչև անգամ, մենք այդ օրակարգի մասին խոսել ենք, թե ինչպես ենք պատկերացնում, եթե մենք խաղաղություն ենք կնքելու, խաղաղությունը այսպես պարտադրանքով է լինում, նախքան խաղաղություն կնքելը բռնում են երկիրը բաժան-բաժան են անում, բոլոր ուղղություններով հետո ասում են, դե հիմա եկեք խաղաղություն կնքենք, բայց ռազմագերիները մեր, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, վերջերս էլ իմացանք, որ Ռուբեն Վարդանյանին խոշտանգումների կամ կտանքների են ենթարկում, Ռուբեն Վարդանյանին ենթարկում են կտանքների, Ռուբեն Վարդանյանը, որ մեր երկրում այդքան ներդրում ունի, բոլոր առումներով ներդրում, մեր ղեկավարության ռազմաքաղաքական, մեր նախագահներին, մեր զինվորականներին, որոնց է տես մարդիկ, այո ասել եմ, հաց են կեր, նրանց ձերքի հացն են կերել ուղակի, ուրացող չեն, ուրացող են,
քանի հարյուր անգամ եմ Բակո Սահակյանի հետ հանդիպել մեր նախագահի հետ, Արկադի Ղուկասյանի հետ, Լևոն Մնացականյանին հիշում եք, երբ այն մարդը ասում էր, այս մեր հեղափոխությունը ավելին է, քան Արցախի ազատագրումը, երկրապահների ղեկավարն է, երկրապահ, երկրահանձ, և երբ ասում էր դրա մասին, Լևոն Մնացականյանն էր արձագանքող գեներալ, և ինչ արեցին, ստիպեցին, որ հրաժարվի, մեր Դավիթը Իշխանյան, մեր Դավիթը Մանուկյան, Դավիթը Բաբայան, այս մարդկանց հետ իրենք ապրել են, ձեռքների հացն են կերել, ով գիտի իրենց տներում են եղել, սա էլի ասեմ, քաղաքական հարց չէ, բարոյական հարցը, սա ուրացման հարցը, մեր տղաները, որոնց ասում էր, թող մեր տղաները այն ժամանակ, որ իրենց քաղաքական, իրենց անբարոյական օրակարգին համապատասխանում էր, ասում են, մեր հերոս գերիները, թող երկու ամիս էլ սպասեն ամեջ, քանի երկու ամիսը անցել, քանի երկու ամիս, այդ տղաների ոչ անունը գիտենք, ոչ էլ թիվը գիտենք, քանի երկու ամիսը անցել, հարց եմ տալիս, սա է մեր իրականությունը, իսկ մենք օրակարգին անընդհատ անդրադարձել ենք, երկրորդ պարագան հիշեք, այս մարդը այնքան պայմանավորվածություններ ունի, ենթադրաբար, այնքան ներքին, արտաքին, անհասկանալի, որ հավանաբար մի հատ փխկ են անում, վախից ասում են, բերեք երկիրը անձնեմ ձեզ, սա է այսօրվա այսպես կոչված մուրացիկ խաղաղության օրակարգը, մուրացիկ օրակարգը դա, չի կարող այլ բան լինել, խաղաղությունը պարտադրվում է, խաղաղությունը բանակցվում է, և դրա օրակարգն ենք մենք ներկայացրել, հստակ կերպով, շատ հստակ կերպով, դու ինչ ունես ստանալիք, ոչ մի բան, այդ բանակցություն կոչվածնելը, այսպես ասաց, խաբեբայություն, ինչ բանակցություն, ինչ ասում են ընդեղից, սա էլ այստեղ ուզում է անել, կամ անումը, և ես ընթացքի մասինը, երբ մենք իրանցից շարժում ենք, սրա մասինը խոսքը, որ ամբողջ Հայաստանովը տարածվել, լուծումը մեկն է, Երևանում, ասում են, ինչու իրանցը սահմանազատումը մոռացան, չենք մոռացել ոչ մի բան, այդ ամբողջ փաթեթի մեջ են, բայց լուծումը մեկն է, լուծումը մեկն է, այդ խոչնդոտը, այդ արավիրքը վերացնելու, տեսնում եք, չէ, ոստիկանական, չգիտեմ ինչ ուժերով, պարտադրաբար մարդկանց ծեցել, ջարդելով են սահմանագծում անում, դրա դիմաց ընդվզումը, և ինչ արդյունքը, ռումբեր են նետում մարդկանց վրա, ուրեմն լուծումը որն է, ես մեկն է լուծում, ուրիշ լուծում չկա, ես մարդու հեռացումը,